Խաղաղություն ձեզ սիրելի եղբայրներ քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեզ փրկեց ու սուրբ կոչումով կանչեց մեզ, ոչ թե մեր գործերին նայելով, ապա նախասահմանությանը եւ շնորհքին նայելով։ Բայց հիմա հայտնվեցավ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսով, որ մահ խափանեց եւ լույս անեց կյանքն ու արմանությունը ավետարանի միջոցով։ Այո, կյանքը ծածկված էր կյանքի մասին հրեաները այդպես պատկերացում չունեին, շատ մշուշոտ էր, բայց Հիսուսը գալով լույս անեց կյանքը եւ դա ավետարանի միջոցով։ Ավետարանը բացում է մեզ կյանքի խորհուրդը, փառք Տիրոջը եղբայրներ քույրեր։ Ես այսօր ուզում եմ խոսել սնունդի վերաբերյալ։ Ուրեմն գոյություն ունի 3 տեսակի սնունդ մարդու համար։ Առաջինը դա մարմնավոր կերակուրն է, մարմնի կյանքը պաշտպանելու համար։ Երկրորդը դա շնչավորն է, շնչավոր սնունդը։ Որն է այդ շնչավոր սնունդը։ Միգուցե ասենք զարմանան շատեր ասեն, ես ինչ ասում ես եղբայրը։ Շնչավոր սնունդը ինչով է տարբերվում մարմնավոր սնունդից։ Տեսեք, ասենք շնչավոր սնունդը նա է, որ մարդուն չցածրացնես, չվիրավորես, այլ հակառակը բարձրացնես, մարդը կդրա կարիք ունի։ Կարիք ունի, որ դու իրան լավ խոսքեր ասես, դու իրան ասենք բարձրացնես, չցածրացնես, եթե մարդուն ցածրացնում ես, վիրավորում ես, մարդը դրանից այնքան է ծանր տանում, որ հնարավոր է, որ նաև ինֆարկտ ստանա, մեռնի։ Ուրեմն սա շնչավոր սնունդն է։ Եվ երրորդը դա հոգևոր սնունդն է։ Հոգևոր սնունդը ոչ ոք չի կարող մարդուն տալ։ Հոգևոր սնունդի հեղինակը Տերն է, Հիսուս Քրիստոսն է։ Ինքն է այդ սնունդը, ինքն է այդ կերակուրը։ Ես եմ երկնքից իջած հացը։ Հաց կա, որ երկրից է դուրս գալիս, հաց կա, որ երկնքից է իջնում։ Հիսուս ասեց. Ես եմ երկնքից իջած հացը։ Հովհաննես ավետարանի 6-րդ գլխում մենք կարդում ենք այդ մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ եկավ ծովի այս մյուս կողմը, եւ ինքը երբ որ հացը բազմացնելուց հետո եկավ մյուս կողմը, շատ ժողովուրդ գնաց նրա հետևից, եւ այդ ժամանակ Հիսուսը ասեց նրանց. Եվ Հիսուսը անոնց ճշմարիտ կսեմ ձեզի, թե Մովսես չտվավ ձեզ երկնավոր հացը, բայց իմ հայրս կուտա ձեզի ճշմարիտ երկնավոր հացը։ Վանզի Աստծուց տրված հաց այն է, որ երկինքին կիջնի ու աշխարհի կյանք կուտա։ Աստծո տրված հաց այն է, որ երկինքից է իջնում եւ աշխարհին կյանք է տալիս։ Այդ հացը դա ավետարանի ճշմարիտ խոսքն է, երբ որ մատուցվում է Սուրբ Հոգով։ Դա կերակուր է, դա հաց է, դա ուրիշ ոչ միտեղ դու չես կարող գտնել։ Դա միայն երկնքից է իջնում այդ հացը։ Եվ Հիսուսը շարունակության մեջ ասեց. Ոստիսին անոր, Տեր, ամեն ատեն այդ հացը մեզի տուր։ Եվ Հիսուսը անոնց, ես եմ կենաց հացը, ան որ ինձի կուգա, երբեք պիտի չանոթենա, եւ ան որ ինձի կհավատա, պիտի չծարավի։ Ես եմ կենաց հացը, ան որ ինձի կուգա, երբեք պիտի չանոթենա, եւ ան որ ինձի կհավատա, պիտի չծարավի։ Այո, կենաց հացը ինքն է, Հիսուս Քրիստոսն է, կյանքի հացը, բայց որ կյանքի հացը, ոչ թե մարմնավոր կյանքի հացը, մարմնի կյանքի հացը, այլ հոգևոր կյանքի հացը, հոգու հացը ինքը Հիսուսն է, որ դա միայն երկնքից է իջնում, այդ խոսքը, ավետարանի խոսքը եւ Հիսուսը նույնն են, ասում ինքը սկզբում էր բանը Աստծոմոտ էր եւ Աստված էր բանը։ Բանը նշանակում է խոսք, այսինքն խոսքը եւ Հիսուսը կարելի ասել նույն բանն է։ Հիմա եղբայրներ քույրեր, ուրեմն փաստորեն 3 տեսակի սնունդ կա եւ այդ 3 տեսակի սնունդից միայն
մի տեսակ է, հոգևոր սնունդը միայն Աստված կարող է տալ։ Բայց երկրի վրա լինում են սովեր, լինում է սով, անձրև չի գալիս, եւ երկրի վրա սով է լինում։ Երբ որ սով է լինում, դա իհարկե շատ վատ է, բայց մյուս կողմից սովը դա պատճառը հանդիսանում կերակուրներ փնտրելու համար։ Եթե դու սովը դու գնում ես տեղից տեղ, փնտրես որտեղ կարող ես կերակուր գտնել։ Ես ուզում եմ կարդալ 4-րդ Թագավորաց 4-րդ գլխի 38-ից 42 համարները։ 4-րդ Թագավորաց 4-րդ գլխի 38-ից 42 համարները։ Ուրեմն, եւ Եղիսե գանգաղա դարձավ։ Եվ այն երկրի մեծ սով կար, որ մարգարեներից որդիները անոր առջև կնստեին, ու անիկա իր ծառային ըսավ. մեծ կաթզան կրակին վրա դիր, եւ մարգարեից որդիներուն ապուր եփե։ Հիմա սոված էին մարգարեից որդիները եւ Եղիսեն էլ իրանց հետ, եւ ասեց մի մեծ կասա դիր եւ այդ կասայի մեջ ապուր եփի, բայց ինչով եփի, իրանք բան չունեին եփելու։ Եվ ասում է մեկը դաշտը ելավ, որպեսի խոտեր ժողովե, ու վայրենի բույս մը գտավ, եւ անկե հանդերձը լեցուն վայրենի վարունգ ժողովեց, ու եկավ զանոնք ապուրի կաթսային մեջ մանրեց, քանզի չէին ճանչնար։ Եվ այն մարդոց արժև դրին, որպեսի ուտեն, ու երբ այն ապուրեն կերան, բորալով ըսին, կաթսային մեջ մահ կա, ով մարդ Աստծո, ու չկրցան ուտել։ Եվ անիկա ասավ, ալուր բերեք, ու զանիկա կաթսային մեջ նետեց, ու ասավ, ժողովրդին առջև դիր, որպեսի ուտեն, այն ատեն կաթսայի մեջ վնասակար բան մը չկար։ Ուրեմն, ինչ կատարվեց փաստորեն։ Դե բան չկար ուտելու, գնացին դաշտեր ընկան, ինչ որ վայրի վարունգ հավաքեց, մեկը դերեց կաթսայի մեջ լցրեց եւ էփեց, կաթսայի մեջ վայրի վարունգներ էփում, ու երբ որ մեկը կերավ, վրաս բան այդպես վախեցավ, այս կաթսայի մեջ մահ կա ասում է, եւ դիմեցին Եղիսեին։ Եղիսեն երկնքից առավ իհարկե այդ խոսքը, թե չէ որ դες պիմանար, եւ ասեց մի քիչ ալուր բերեք, եւ ալուր բերեցին, եւ այդ ալուրը լցրեց կաթսայի մեջ, եւ Տերը փոխեց, եւ մահը մեջից դուրս եկավ։ Եվ ժողովրդին առջև դիր, որպեսի ուտեն, այն ատեն կաթսային մեջ վնասակար բան չկար, եւ դրին ժողովրդի առաջ ու կերան։ Եղբայրներ քույրեր, մենք այստեղ տեսնում ենք, որ այդ վարունգները թունավոր էին, ու երբ որ ուտեին մարգարեից որդիները, որորն էլ պիտի մեռնեին, որովհետեւ բանը թունավոր են։ Այսօր սատանան էլ ունի իր թունավոր վարունգներ ունի։ Այդ թունավոր վարունգներից մեկը ասենք ինտերնետն է, որով թունավորում է մարդկանց, գաղափարախոսություններն է, վերջը պիղծ բաներն է, որ այսօր հեռուստացույցով մատակարարվում է, կան գրքեր, որոնք նորից ասենք պիղծ գրքեր են համարվում, կան ասենք նաև հոգևորի տակ, այսպես անցկացրած գրքեր, որոնք իբր թե հոգևոր գրքեր են, բայց իրականում նրանց մեջ թունավոր վարունգներ գոյություն ունեն։ Դրա համար այսօր եկեղեցին պետք է զգուշանա, թե ինչ է ուտում։ Ասենք, լինում է պահեր, որ ասենք պարագաներ, որ մեկը խռովում է եկեղեցու, չգիտես ինչ պատճառով, առանձնանում է եւ իր հետ մի քանի հոգի է տանում եւ սկսում է նրանց գլխին ճար կարդալ, իբր թե մարգարյանում է կամ իբր թե ասենք մենք ստեղ մարգարություն չունենք, տեսիքներ չունենք, բայց ինքը իրանից մարգարություն է անում եւ հավաքում է ժողովուրդ եւ այդ թունավոր վարուգներով թունավորում է այդ մարդկանց։ Եղբայրներ քույրեր, մարդիկ իհարկե հոգևոր սով ունենալով գնում են փնտրելու եւ երբեմն ուտում են այդ թունավոր կաթսայից մահվան կերակուր են ուտում։
Իհարկե ոչ բոլոր թույներն են, որ միանգամից ազդում են, թույն կա, որ կարող է միանգամից ազդի, մարդը մանա, բայց թույն էլ կա, որ երկար ժամանակ հետո է ազդում, որպեսի չիմանան, որ այդ մարդը թունավորված է, դիտավորյալ այնպես են թույնը սարքում, որ բավական ժամանակ ազդի նոր մարդը մեռնի, որպեսի չիմանան, որ դա թունավորված է։ Իհարկե, երբ որ մենք նայում ենք սիրելի եղբայրներ քույրեր, մենք երբ որ Իսրայել ժողովուրդ երբ որ դուրս եկավ Եգիպտոսի երկրից, Թվոց գրքի մեջ կարդում ենք 11-րդ գլխի մեջ, որ նրանք բողոքում էին Մովսեսին եւ ասում էին, որ այս կարդամ այդտեղը 11-րդ գլուխ 4-ից 6 համարները։ Ուրեմն, եւ անոնց մեջի խառնիճաղանց բազմությունը շատ ցանկացան, ու Իսրայելի որդիներն դարձյալ լացին եւսին, ով մեզի ուտելու միս պիտի տա Եգիպտոսի մեջ մեր ձերի կերած ձուկեր, վարուգները, ու սեխերը, պրասները, ու ոսոխները, ու սոխերը եւ խոտերը միտքերնից կուգան։ Եվ հիմա մեր անձը չորացավ մանանային զատ, ուրիշ բան մը չկա աշնելու սարչև։ Եվ մանանան գինձի սերմի պես էր ու անորոշ գույնը սուտակի գույնի պես էր։ Ուրեմն սոխն ու սխտորը այն կերակուրներն են, որոնք մենք վերցնում ենք Եգիպտոսի երկրից։ Նրանք սոխն ու սխտոր էին ցանկանում, մենք էլ կա բաներ, երբ որ մենք դուրս ենք եկել աշխարհից, աշխարհը մեզ համար դա Եգիպտոսն է, որ դուրս ենք եկել եւ մենք ճանապարհ ենք ընկել դեպի երկնային Քանան, եւ մենք էլ երբեմն հիշում ենք աշխարհի որոշ կերակուրներ, սոխն ու սխտորը։ Մարդիկ կան, որ հիշում են այդ սոխն ու սխտորը եւ ասում են, ինչ լավ էր այնտեղ։ Եղբայրներ քույր, դա ընդամենը խաբկանք է, դա սատանայի սուտն է, որ այսօր փորձում է սատանան մեզ թունավորել։ Խաղցած մարդը ունակ է ամենավատ բանին, եթե մարդը սոված է, խաղցած է, նա ամենավատ բանին է ունակ։ 4-րդ թագավորաց 6-րդ գլխում մենք կարդում ենք 26-ից մինչև 26-ից մինչև ուրեմն 31 համարները, թե ինչպես կանայք իրանց երեխաներին հեփում են, որ ուտեն։ 4-րդ թագավորաց 6-րդ գլուխ 26-ից 31 համարները։ Ուրեմն, ու երբ Իսրայելի թագավորը մի քիչ վերևից կարդամ, որ պարզ լինի 24 համարից եւ անքը ետքը ասորեց Բենադադ թագավորը իր բոլոր բանակը ժողովեց ու ելավ Սամարիան պաշարեց եւ Սամարիայի մեջ մեծ սով կար, մեծ սով եղավ, քանզի զանիկա պաշարել էին, այնպես որ մեկ իշու գլուխը 80 սիկեղ արծաթի ու մեկ կապիճին 4-րդ մասը աղամնի աղբը 5 սիկեղ արծաթի ծախվեցավ։ Ու երբ Իսրայելի թագավորը պարսպին վրա ընկածներ, կին մե անոր աղաչեց աղակեց սա, ով Տեր իմ թագավոր, օգնե ինձի, եւ անիկա ասավ, եթե Տերը քեզի չօգնե, ես քեզի ուր կե օգնեմ, կալեն թե հնձանեն։ Ու թագավոր անոր ասավ, քեզի ինչ եղավ, եւ անիկա ասավ, այս կինը ինձի ասավ, որ քու տղա դուր ու այսօր զանիկա ուտենք, եւ իմ տղաս վաղ ուտենք։ Ուստի իմ տղաս եփեցինք եւ զանիկա կերանք, եւ երկրորդ օրը Հանորսի տղա դուր որպեսի ուտենք, բայց անիկա իր տղան պահեց։ Եվ թագավորը այն կնոջը խոսքի լսածին պես իր հանդեսները պատրեց ու պարսպի վրային անցած ատենը ժողովուրդ տեսա, որ ներսեն անոր մանրի վրա քուրս կա։ Ուրեմն ինչպես տեսնում ենք եղբայրներ, այնքան էր սովը սաստկացել, որ մարդը ուտելու համար իր երեխային էր եփել կերել։ Ուրեմն ինչ սարսափելի բան է սովը, եղբայրներ քույրեր, որ մարդը ունակ է ամեն մեղքի։ Դրա համար այսօր եղբայրներ քույրեր, այսօր մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ուտենք կերակուր, մենք պետք է կերակրվենք։ Եթե մենք չկերակրվենք, սա նաև հոգևոր սովին էլ է վերաբերում, եթե մենք չկերակրվենք, մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու։ Միթե չգիտեին այս կանայք, որ իրենք շատ վատ բան էին անում։ Իհարկե գիտեին, բայց սովը ստիպեց նրանց այդ բանն անելու։ Ուրեմն պետք է, որ մենք նաև մեր հոգևոր սովը կշտացնենք։ Մարդիկ կարող է
այդ հոգևոր սովով կարող է գալիս են եկեղեցի եւ նույն սովով ետ են գնում եկեղեցուց։ Բայց պետք է եկեղեցու անդամները աղոտ կանեն, որ Աստված դեսնի զորացնի եղբայրներին, որպես երկնքից իջած կերակուրը մատակարարվի։ Եվ նաև իրանք էլ պետք է տունը կարդան, աղոտ կանեն եւ ուշադիր կարդան, որպես իրանց հոգևոր սովը մատակարարվի, որովհետեւ գալու է ժամանակ, որ մարդիկ պետք է ծովից ծով, ցամաքից ցամաք գնան, Աստծո մեկ խոսքը գտնելու համար, բայց պետք չգտնեն։ Այնքան պետք է խոսքի սով լինի, հոգու սով պետք է լինի, ոչ թե մարմնի սով, այլ հոգու սով պետք է լինի, եղբայրներ քույրեր։ Դրա համար ինչ վերաբերում է մեր Տեր Հիսուսին, ապա նրա ցանկությունը Մատթեոս 15:32-ում կարդում ենք։ Մատթեոս 15:32 խոսքը, այսպես է ասում։ Մատթեոս 15:35 խոսքը։ Եվ Հիսուս իր աշակերտները քովը կանչերոսավ կխղճամ այդ ժողովրդին վրա, բացի հիմա 3 օր է, որ իմ քովս են, եւ բան մը չունին ուտելու, ու զանոնք անոթի արձակել չեմ ուզեր, չլա որ ճամփան մարին։ Այսինքն Հիսուսը ուզում է, որ մեզ կերակրի եղբայրներ, նա չի ուզում, որ մեզ քաղցած սոված ճանապարհ դնի։ 3 օր ասма բան չեն կերել, ուրեմն դրա համար Հիսուսը մտահոգված է մեզ կերակրելու համար։ Դու Աստված օգնական լինի, որ մենք հասկանանք եղբայրներ քույրեր եւ խնդրենք Տիրոջը, որ Տերը մեզ տա երկնային կերակուրը։ Երբ որ նրանք Հիսուսը կերակրեց այդ ժողովրդին, հացը բազմացրեց ու կերակրեց, նրանք նորից փնտրեցին Հիսուսին։ Նորից փնտրեցին։ Եվ Հիսուս ասեց. դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ հրաշքներ տեսաք, այլ նրա համար, որ այդ հացերից կերակ ու կշտացաք։ Այսինքն միտեղ որտեղ հաս կա, ուտելու հաս կա, այնտեղ ձգում է այդ վայրը, որովհետև մարդը սոված է, նա պետք է թե մարմինը կերակրվի, թե շնչավոր կերակուր իհարկե հոգևորի համար վատ է, բայց մարմնի կերակուրն ու հոգու կերակուրը անհրաժեշտ է։ Շունչը չպետք է կերակրվի, շունչը պետք է ծառայի հոգուն։ Ուրեմն դրա համար եղբայրներ քույրեր, այսօր մենք պետք է ճիշտ հասկանանք, որն է այդ ճիշտ կերակուրը, ճշմարիտ կերակուրը։ Ճշմարիտ կերակուրը երկու կոմպոնենտ է իր մեջ պարունակում։ Առաջինը առողջ վարդապետությունը եւ Աստծո շնորհքը։ Առողջ վարդապետությունը եւ Աստծո շնորհքը։ Եթե մի բան շնորհքի չի, եթե ասենք դա օրենք է ուղղակի, օրենքների բազմություն, այդ օրենքների բազմությունը ում էլ ասես կարա այդ օրենքների ցուցակը կաթա ասի, եթե պայես sense կլի, եթե չպայես sense կլի։ Այսինքն դա քարոզ չի կարելի ասել կոպիտ ասած։ Դա ուղղակի օրենքների ցուցակը կարդալ է, բայց շնորհքն է, որ ասում է շնորհքով եք դուք փրկված հավատքի միջոցով։ Չի ասում օրենքով եք դուք փրկված, ասում է շնորհքով եք դուք փրկված հավատքի միջոցով։ Այսինքն մեզ փրկություն բերողը Աստծո շնորհքն է, Աստծո ձրի նվերն է, որ մենք դրան հավատում ենք, որ Աստված իր որդուն նվիրել է մեզ եւ մեզի ձրի կյանք է տվել։ Կյանքը, հոգևոր կյանքը, հավիտենական կյանքը դա Աստծո նվերն է մարդկությանը։ Ոչ ոք այդ նվերը չի կարող վաստակել, ինչպես եղբայրները ասացին։ Այդ նվերը Աստված ձրի է տալիս, որովհետեւ դրան գին չունի, անհնարին է դրա գինը վճարել։ Դա ձրի է եւ դա ուրեմն այդ բանը, այդ շնորհքի վարդապետությունը, եթե շնորհք չի կարոզում, մարդը չի կարող կերակրվել։ Ուրեմն իհարկե սկզբնական շրջանում բնական է, որ մարդուն նաև օրենք է պետք, որ մարդը հասկանա իր մեղավոր լինելը, բայց դրանից հետո պետք է շնորհքը, որ մարդը կերակուր ուտի։ Ղուկաս 2:40-ում տեսեք ինչ ասում, Ղուկասի ավետարանի 2-րդ գլուխ 40 խոսքը։ Ղուկաս 2-րդ գլուխ 40 խոսքը։ Եվ մանուկը կմեծանար ու հոգով կզորանար, իմաստությունով լցված ու Աստծո շնորհքը անոր վրա էր։ Ուրեմն Հիսուսի մասնա, որ մեծանում էր,
ուրեմն հոգով զորանում էր, իմաստությունով լցված ու Աստծո շնորհ կանոր վրա էր։ Իսկ Ղուկասի 2:34-ում այսպես ասում, երբ որ Հիսուսը փոքր էր, տարան տաճար Սիմեոնը գիտեք, Սիմոն ծերունին, երբ որ ասում է գրկեց եւ օրհնեց, այսպես ասեց. Եվ անոր մորը եւ Սիմոնը օրհնեց Զանոնք ու անոր մորը Մարիամի Իսավ, ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդոց իննալուն ու ելնելուն համար ու հակառակության նպատակ լալու համար կեցած է։ Այս մանուկը ուրեմն ինչա ընկնելու եւ բարձրանալու համար, չի ասում բարձրանալու եւ ընկնելու եւ բարձրանալու համար, ուրեմն շատ մարդոց իննալու ելնելու համար ու հակառակության նպատակ լալու համար կեցած է։ Եվ քու սրտե տալ թուրմը պիտի անցնի, որպեսզի այսպես շատ սիրտերը խորհուրդները հայտնվին։ Սա էլ Մարիամին ասեմ, քու սրտից այդ թուր պիտի անցնի, սա խաչելության է, երբ որ Հիսուսին խաչում են, որպեսզի շատ բաներ հայտնվի, ուրեմն որպեսզի շատ սրտերը խորհուրդները հայտնի լինեն։ Հայտնի եղան քահանաների խորհուրդները, թե նրանք ինչ էին անում, փարիսեցիների քահանաների։ Եվ բաներ քուրեր, սրտանց ասենք փառք մեր Տիրոջը, որ Տերը մեզ կանչում է կերակուր տալու համար, նա կանչում է մեզ հավիտենական կյանքի հացը տալու համար։ Տեսեք, մենք չպետք է ուտենք այն կերակուրները, որը մեզ թունավորում են, այդ մակասային չպետք է ուտենք։ Օրինակ տեսեք, Պետրոսը Գործ Առաքելոց 10-րդ գլուխ 9-14 համարներում, Պետրոս առաքյալը, երբ որ տեսավ կտավից կախված այդ բանը, 10-րդ գլուխ 9-14 համարները։ Երբ որ Պետրոսը սոված էր եւ մտքի հափշտակությամբ ունեցավ եւ տեսավ ուրեմն երկնքից իջած այդ կտավը, որի մեջ լիքն էր կերակուրներով, տեսեք ինչ ասում։ Եվ նու մի քիչ վերևից կարդամ, որ բարձելի 11-ից եւ տեսա երկինքը բացված ու 4 ծայրեն կապված աման մեծ կտավի մեպես, որ իջավ երկրի վրա, որի մեջ կային երկրի բոլոր չորքոտանները ու գազանները եւ սողունները ու երկնքի թռչունները եւ ձայն եկավ իրեն. Ելիր Պետրոս, մորթե ու կեր, բայց Պետրոսը ասավ. Քավ լիցի Տեր, ոնց ես ամենևին պիղծ կամ անմաքուր բան կերած չեմ։ Պիղծ կամ անմաքուր բան կերած չեմ։ Պետրոսը չկերավ։ Ճանաչեց պիղծն ու անմաքուրը։ Այսօր մենք ճանաչում ենք եղբայրներ քուրեր։ Թե ով ինչ ասի, այսօր վերջի ժամանակներն ենք ապրում։ Այնքան տեսակի կերակուրներ են մեզ առաջարկելու, ինչքան շատ սուտ մարգարեներ են հելնելու, սուտ նշաններ պիտի անեն, եւ մենք օր-օրի վրա տեսնում ենք այդ բաները, մեզի տարբեր տեսակի կերակուրներ պիտի առաջարկեն, որոնց մեջ մահ կա։ Մենք պետք է ուրեմն հոգով լցվենք, որպեսզի կարողանանք տարբերել մահվան կերակուրը կյանքի կերակուրից։ Դրա համար թող Աստված օգնական լինի եղբայրներ քուրեր։ Այսօր սատանայի առաջարկած այդ պիղծ կերակուրները, որ այսօր երիտասարդությունը, ուրեմն երիտասարդությանը խաբում է, եւ մի քանի օր առաջ, երևի մի 10 օր մոտարապես առաջ, մենք մի հատ թաղման էինք մասնակցում, որտեղ մի հատ 15 տարեկան երեխա էր, ինչ որ Facebook-ում էլ գրել են, ինչքան գիտեմ։ 15 տարեկան երեխա էր մահացել, ինքնասպան էր եղել, իրան կախել էր։ Ուրեմն դա մեր քույրերից մեկի աղբոր տղան էր, թորն էր, լավ չեմ հիշում։ Ուրեմն այդ սինի գիտին ասում, ինչ են ասում, կապույտ կետ, այդպիսի սատանան կերակուր առաջարկում երեխեքին, որ երեխեքը իրանց հետ ինչ-որ բանով, ինտերնետով ասենք մտնում են եւ ինչ-որ գործողություններ անում, այսօր ես կանես, այսօր են կանես, այսօր են կանես։ Եվ հետո վերջում էլ առաջարկում է ինքնասպանություն, որ դու որ ինքնասպանությունը չգիտեմ որտեղ կհայտնվես։ Եվ այդ տղային խաբում է սատանան, այդ կերակուրն է տալիս եւ տղան գնում այդ բանի ձորում, այս նաբերեժնում, այդտեղ ասենք ինքն իրան կախում է, պարան առնում, քանի օր չէին գտնում։ Վերջը
գնացել է եւ այդտեղ իրան կախել է։ Մենք այդ թաղմանը ավելի շուտ պանեխիդային մասնակցեցինք։ Եղբայրներ քուրեր, եւ հիմա ես քուրիկներից մեկին հանձնարել տարբեր տեսակի այսօր ինտերնետով տարբեր երիտասարդներին, պատաններին գրավելու եւ ինքնասպանություն անելու տարբեր փորձեր կատարում։ Սատանան կերակուրներ է առաջարկում, մահվան կերակուրներ է առաջարկում։ Մենք պետք է զգաստ լինենք, որ մեր երեխաներին չթողնենք այդ բանի մեջ։ Եվ մի դեպք էլ ասեմ այդ բանը, այդտեղ որ մենք պանեխիդա ենք, մեկը պատմեց, ասում է, ուրեմն իր աղջկան էլի այդպես բաների մեջ հանգել, այդ կապույտ կետ այդ կազմակերպությունը ինչա։ Վերջը ասում է, բան էր եղել, սաբշենիա էր եկել աղջկա վրա, որ եթե ուզում ես փերի լինես, ուրեմն գազերը միացրու, քնի ու առավոտը կհայտնվես փերիների մեջ։ Մայրը բան էր արել, այդ ստացվել էր այնպես, որ մայրը այդ սաբշենիան կարդացել էր։ Եվ լավ է, որ արգելել էր, չէր թողել, որ գազը միացնի ու քնի։ Այսօր մահվան կերակուրները շատ են, սիրելի եղբայրներ քուրեր։ Ամեն կերպ ուզում է սատանան մեղքը հրանցնում է որպես հրաշալի, հաճելի մի կերակուր։ Եվ դրա համար այսօր պետք է մենք հոգով լցվենք, իմաստություն ունենանք, արթուն լինենք, որ կարողանանք Պետրոսի նման ասենք, քավլիցի Տեր, ես ոչ մի անգամ պիղծ կերակուր չեմ կերել։ Մենք էլ եկեք չուտենք այդ կերակուրը, որովհետև մարդը որ սոված է լինում, նա ընդունակ է ամեն բանի, բայց Աստծո խոսքը մենք ունենք հավիտենական կյանքի կերակուր որպես մենք խոսքը կարող է մեզ սնել, մեզ կերակրել։ Օրհնյալ է Տիրոջ անունը։ Սրտանց ասենք փառքես Տեր, որ դու մեզ սովորեցնում ես, որ դու մեզ խրատում ես, որ դու մեր կյանքը փոխել ես եւ դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, մենք այսօր ապրում ենք, այո, սա էլ ասեմ եւ մենք աղոթենք, այսօր մենք ապրում ենք անեծքի տակ, մահվան տակ, որովհետեւ եղբայրներ, երբ որ եթե նայում ենք օրինակ այդ վայրենի վարունգը, թունավոր վարունգը, որ հավաքեց, ասենք, այդ Եղիսեի ծառաներից մեկը։ Գիտեք, այդ թունավոր վարունգը որտեղից։ Ասենք, դրախտում թունավոր վարունգ չի եղել։ Այդ թունավոր բաները, վարունգները կամ ասենք ընդհանրապես փշերը, տատասները, դու կարող եք կարդալ, ասենք, բանի մեջ, այդ Ծննդոց 3-րդ գլխի մեջ, երբ որ Աստված անիծեց Ադամին, Եվային եւ Օծին եւ այլն, այդ ժամանակ ասեց փուշ ու տատած թողոսնի։ Ուրեմն այդ թունավոր բաները սկզբում չի եղել, դա անեծքի արդյունք է։ Եվ հիմա մենք ապրում ենք այդ անիծված երկրում, բայց կգա ժամանակ, հազարամյա թագավորության ժամանակ, որ Աստված կվերցնի այդ անեծքը եւ մենք ապրենք Աստծո Քրիստոսի թագավորության մեջ, փառք Տիրոջը դրա համար։ Ուրեմն Հիսուսը ինքը անեծք եղավ, որպեսզի այդ անեծքը վերցնի նրա վրայից, ովքեր որ հավատում են իրան։ Այն մարդը, ով այսօր հավատում է Հիսուսին, հավատում է նրա խաչին, հավատում է, որ նրա արյունը մաքրում է ամեն մեղքերից, նրա վրայից այդ անեծքը վերցվում է։ Նա անեծքից փոխանցվում է օրհնությունը։ Ուրեմն թող Աստված օգնի, սիրելի եղբայրներ քուրեր, որ մենք այդ անեծքի տակից դուրս գանք եւ մտնենք օրհնության դաշտի մեջ։ Թող Աստված օգնի եղբայրներ քուրեր, եկեք ուրեմն մենք միտեղ էլ կարդանք եւ աղոթ կանենք։ Մեղքի խայթոցը վերացել է արդեն, գիտես, առաջի Կորինթացիս թղթի մեջ, առաջի Կորինթացիս 15-րդ գլխի մեջ կարդում ենք Քրիստոսի խաչվելուց հետո մենք կարդում ենք, որ Պողոս առաքյալը այսպես ասում, առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 50-57 համարները։ 50-57 համարները։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 50-57 համարները։ Նո 51-ից կարդամ։ Ահա ձեզի խորհուրդ մեկը զրուցեմ։ Ամենս պիտի չննջենք, բայց ամեն սա պիտի փոխվենք։ Հանկարծակի աչք կոչել բանալու մեջ, վերջին փողի հնչելու ատեն է, որտեղ փողը պիտի հնչվի,
ու մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, եւ մենք հալ պիտի փոխվենք, մասի պետք է որ այս ապականացու մարմինը անապականություն հագնի ու այս մականացուն անմահություն հագնի, բայց երբ այս ապականացու մարմինը անապականություն հագնի եւ այս մականացուն անմահություն հագնի, այն ատեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ, թե մահը հաղթության մեջ ընկղվեցավ, ուր է ով մահ քո խայթոցդ, ուր է ով գերեզման քո հաղթությունդ, մահվան խայթոցը մեղն է ու մեղքին ուժը օրենքը, բայց գոյություն Աստծո, որ մեզի հաղթություն կտա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, ուստի սիրելի եղբայրներս, հաստատ եղեք, անշարժ կեցեք եւ ամեն ատեն ավելացեք Տիրոջը գործի մեջ, գիտնալով, որ ձեր աշխատությունը բարավ չէ Տիրոջով։ Փառք Տիրոջի եղբայրներ քուրեր, ուրեմն ուր է ով մաքու խայթոցը, մահվան խայթոցը վերացել է Հիսուսի խաչով, ով որ հավատում է, շնորհքի տակ է մտնում, մահը այլևս չի կարող խայթել, մահը այլևս չունի իշխանություն, որտեղ Հիսուսը մահին հաղթել է։ Եվ գերեզմանը չունի հաղթություն, ուրեմն մահը չի կարող խայթել եւ չի կարող մերցնել եւ գերեզմանը չունի հաղթություն։ Աստված օգնի եղբայրներ քուրեր, մենք ինքներս չուտենք այդ մահվան կերակուրներից, այդ մահվան կացայից եւ մեր երեխաներին էլ պահենք։ Ուտենք հոգու կերակուրը, ոչ թե մարմնի եւ շնչավոր կերակուրը։ Նու մարմնի կերակուրը անհրաժեշտ է պիտի ուտենք, շնչավոր կերակուրը մեզ պետք չի։ Մենք ուտենք հոգու կերակուրը, որ մեր հոգիները աճեն։ Երեխան ո՞նց է աճում օրինակ։ Փոքր երեխան որ ծնվում է, ո՞նց է աճում եղբայրներ քուրեր։ Ուղղակի կերակուր ուտելով է, չի աճում։ Կերակուր որ չուտի չի աճի։ Մենք էլ եթե հոգեորապես երեխաներ ենք, առանց կերակուր ուտելու չեն կարող աճել։ Պետք է հոգևոր կերակուր ուտենք, որ հոգևորապես աճենք։ Եկեք ուրեմն սրտանց ասենք փառք քեզ Տեր, շնորհակալ լինենք Տիրոջից, որ Տերը մեզ առաջարկում է երկնքից իջած կերակուրը, հոգու կերակուրն է ինքը տալիս, ովքեր որ ցանկանում են։ Կանգնենք աղոթի, խնդրենք, որ Տերը ամեն ատեն այդ կերակուրը մեզի տա, ամեն ժամանակ։ Պատրաստվենք երգելու նաև։ Եթե հիմա մեկը այսօր օգտվում է մահվան կացայից, թող այսօրվանից հրաժարվի, այդ մահվան կացայի մեջ մահ կա, մենք ես կարող է չիմանանք, բայց թույն կա նրա մեջ, այդ թույնը կարող է այսօր քո վրա միանգամից չազդի, կարող է որոշ ժամանակ հետո ազդի, բայց ինչ որ դուք անում եք, եղբայրներ քուրեր, եթե նույնիսկ գրքեր եք կարդում, տարբեր տեսակի, նույնիսկ հոգևոր գրքեր եք կարդում, մի հատ եղբայրներին հարցրեք, այս ինչ գիրք է կարելի է կարդալ, թե չի կարելի կարդալ, որովհետև այսօր այնքան բաներ է տպվում, որպեսզի մեր կամաց թունավորի, այսինքն մի վագոնի մեջ, մի վագոն մեղրի մեջ կարող է մի կաթիլ թույն լինի, եւ այդ մի կաթիլ թույնը թունավորի մեզ։ Աղոթենք, որ Տերը մեզ ամեն ժամանակ հոգու կերակուրը տա ուտելու։